ՊԾ հաշվապահում հնարավոր է կապիտալացվող ծախսումներն ավելացնել հիմնական միջոցի վրա, փոփոխելով սկզբնական արժեքը և օգտակար ծառայության ժամկետը։ Մեր օրինակում մատակարարի կողմից իրականացված կապիտալ բնույթի ծախսումը ցույց տալու համար ստեղծենք ստացված ծառայություն, ծախսի հաշիվ նշելով 8-րդ դասի հաշիվ։ Իսկ նյութական ծախսումների համար ստեղծենք պահեստի ելքի օրդեր։ Գեներացնենք գործառնությունները։ Նյութերի ինքնարժեքի գումարը տեղափոխվեց 8-րդ դասի հաշվի վրա։ Հիմնական միջոցներից բացենք վերակառուցում։ Նշենք ամսաթիվը։ Ընտրենք գույքային համարը։ Գտնվելու վայրը և նյութապատասխանատու անձն ավտոմատ կլրացվեն։ Լրացնենք նոր սկզբնական արժեքը և մնացորդային օգտակար ծառայության ժամկետը։ Փաստաթուղթը գրանցելուց անհրաժեշտության դեպքում հաշվարկվում է նաև մաշվածք՝ փաստաթղթի ամսաթվի դրությամբ։ Գեներացնենք գործառնությունները։ Ծառայության գումարը 8-րդ դասից տեղափոխվեց ՀՄԻ սկզբնական արժեքի վրա։